Արդյոք գիշերը բավականին հանգիստ էր, չէ՞, աշխատ որ այսինքն եթե ասենք որ բավականին մեծ թվով մարդ էր մնացել, շուրջ 700 հոգի ոնց որ թե հաշվել էին, հա, առավոտ թիվը հրապարակվեց, բավականին մեծ թվով մարդ էին մնացել, բայց բարեբախտաբար հանգիստ անցավ, որևէ բախումներ ոստիկանության հետ, հա, որևէ արհեստական խոչընդոտներ չեղան, բացառությամբ որ երեկոյան ժամը 7-8-ի կողմերը երևի թե ստացանք ինֆորմացիա, որ այս ներքևի հատվածում ինչ-որ քարի ու փետերի կուտակում կա ձեռնափայտերի տեսքով։ Ոստիկանության տեղակայքը պահել, ով որ տեսել էր իր հետ գնացել են, չգիտեմ արդեն միջոցներ ձեռնարկեցին ինչ այդին, միակ փոքրիկ է, ինչա դեպը դա ա եղել, որը հարթվել է։ Ընդհանուր առմամբ նորմալ է բարեբախտաբար ամեն ինչ։ Այսօր օրվա մեջ դտեսնենք մնացել են տուն, հա, գիշերը մնացածները սկսել են գալ նոր ավելի թարմ ուժեր, ասենք ասենք։ Օրվա մեջ իրազեկումներ կունենք, ինքնակազմակերպենք, հնարավոր է նաև այսօր ևս ավտոյերտ լինի, որովհետև վերեք եղավ և ավտոյերտ և իրազեկման երթ քաղաքում, որը բավականին մեծ արդյունք տվեց, այսինքն սկսեցինք ազատության հրապարակից մի քանի հարյուրով, մի քանի հարյուր քաղաքացիով, մինչև հասանք այստեղ երթի ավարտին շուրջ 2000-2500 քաղաքացի փողոցից միացել էր ու էլ չասեմ փողոցում ռեակցիան, հա, մարդկանց թե տրանսպորտից, թե մեքենաներից միասնականություն կար ու այդ ամեն ինչը բավականին հաճելի էր։ Այս պահի դրությամբ առայժմ այդքան այսօրվա անելիքների հետ կապված, բայց քանի որ հարթակը բաց է քննարկում այդ դեպքում, միգուցե լինեն լավ առաջարկներ, ինքնակազմակերպենք թեղում անենք։ Իսկ հույսեր կամ ինչ հույսեր ունեք։ Մենք հույս չունենք, մենք հավատացած ենք, որ հաղթում ենք, մենք վստահ ենք։ Մինչև հաղթել ենք։ Վստահ մենք գնում ենք հաղթանակի։ Այո։ Մենք այլ ճանապարհներ ոչ տեսնում ենք, ոչ էլ մտածում ենք։ Հաղթանակ ու գնում ենք դեպի դրան։